Աստվածաշունչ, քո մասին նաև մարդ արարած փաստեր։ Եթե դուք գիտության հետ կապ ունեք կամ գիտնականների հետ կապ ունեք, կապա կհամոզվեք, որ գիտության մեջ կան փաստեր, որը չի թույլատրվում հրատարակել կամ որը թույլ չի տրվում նրա համար, քանի որ դա խանգարում է Աստվածաշնչին։ Իսկ այն մասը, որտեղ փառաբանվում է, որ իբր գիտությունը չկարողացավ հաստատել Աստծո մատը, այդտեղ խառն է, ապա դա անմիջապես մասսաներին հրամսում է, իսկ ինչ է իրենից ներկայացնում այս տխուր հեքիաթը, չար հեքիաթը, որը մարդկանց ուղեղը հարկադրաբար և ինքնակամ դարձնում է ստրուկ։ Դիտարկենք փաստերը։ Տեզերքի ստեղծում։ Աստված ստեղծեց տեզերքը, երկիրը, ջրերը, մթնոլորտը, ստեղծեց Ադամին և 7-րդ օրը հանգստացավ։ Աստված իր տեսքով ստեղծեց Ադամին, իր տեսքով։ Եթե իր տեսքով, ապա Ադամը մոտարապես հաշվենք 100 կիլոգրամ քաշուն էր և 2 մետր հասակ, երկարագնդի մասան մոտարապես 6 անգամ 10-24 աստիճան կիլոգրամ է, այսինքն Ադամի մասան 6 անգամ 10-22 աստիճան կիլոգրամով մեծ է։ Պատկերացնում եք այդ առելի տարբերությունը։ Երկրի տրամագիծը 12 միլիոն 800 հազար մետր է և Ադամի հասակից 6 միլիոն 400 անգամ մեծ։ Իսկ եթե մենք երկիրը դիտարկենք, ապա երկիրը գտնվում է այստեղ, մի փոքրիկ կետ է երևում, և միայն արեգակը երկրից մեծ է 332 000 անգամ։ Արեգակը գտնվում է ցիլկաթին գալակտիկայում, կենտրոնից 2-3 մոտարապես հեռավորության վրա, և մի փոքրիկ կետ է, օրինակի համար ամբողջ արեգակնային համակարգությունը, այստեղ մի փոքրիկ կետ է, իսկ մեր գալակտիկան տիեզերքում նույնպես մի փոքրիկ կետ է։ Եթե մենք դիտարկենք որպես փիլիսոփա, որպես գիտնական, որպես խելացի մարդ, ապա որքան էլ հարցին մոտենանք, սկզբում եղել է միայն ոչինչը։ Միայն պետք է հասկանալ, ինչ է ոչինչը իրենից ներկայացնում և ինչպես իրենից կարող էր ստեղծվել տիեզերքը։ Աստված սկզբում չի կարող եղած լինի, քանի որ հարց է առաջանում, իսկ Աստված ինչից, վերջում և գիտականորեն և փիլիսոփայորեն գալիս ենք այն համոզման, որ ամեն ինչ ստեղծվել է ոչինչից։ Տիեզերքը հասկանալի է ստեղծվել է ոչինչից, բայց Աստված ինչպես է ստեղծվել ոչինչից, Աստված իրենից ինչ է ներկայացնում, եթե իր տեսքով նա նման է Ադամին, ապա նա չափերը պետք է լիներ այդքան։ Իսկ եթե վերցնենք նրա չափերը գալակտիկայի չափեն և նա շատ արագ ձևով շարժվում է այստեղ, այնտեղ ինչ ցանկանում է կատարում է, ապա նրան ոչ մի դեպքում չի հայտնաբերվել, նույնիսկ եթե շատ բարձր արագություններով շարժվելիս լինի։ Բացի դա, միայն լույսի արագությունն է 300 000 կիլոմետր վարկյան արագություն, լուսակիրը շատ դանդաղ է շարժվում, այդ մասին կարող եք նախորդ ֆիլմերում դիտել, իսկ գալակտիկաները ասում են, ամենից շատը շարժում է 556 կիլոմետր վարկյան արագության, բայց մեր հաշվարկներով 1859 կիլոմետր վարկյան արագության միայն շարժում է մեր գալակտիկան, նրանից առաջ գտնվողները տիեզերքի սամանին մոտ ավելի արագ է շարժում, ավելի մոտ գտնվող տիեզերքի ցենտրին ավելի փոքր արագություններով, և Աստված չէր կարող այդքան բարձր արագությամբ շարժվել։ Եվ Էյնշտեյնի այդ հայտնագործությունը իբր, որ եթե մարմինը շարժվում է լուսին մոտ արագությամբ, նրա ժամանակը կրճատվում է կամ նույնիսկ դառնում է 0 աստվածանմահ է, դա նրա համար է արված, և նրան գիտնական բարձր տիտղոս տված դրա համար, որպիսի Աստված դիտարկվի որպես անմահ, նա հավերժ է և միշտ կա Աստված, դա դրա համար է արված այդ կեղծիքը մարդկությանը խապելու համար։ Իսկ եթե դուք դիտարկեք տիեզերքի չափերը, հասկանաք, օրինակի համար ձեր տանը վերցնեք մի իր, դիտարկեք, փոքրացնեք ձեր չափերը, երկրագնդի արեգակի չափերը և դիտարկեք, կզարմանաք և նույնիսկ ծիծաղելի կթվա, թե
որտեղ է այդ աստված ու աստված ինչպես ստեղծեց այդ ամենը։ Այս ամենը թողնենք ասենք ավելի առաջ գալակտիկա եւ մենք։ Մենք գտնվում ենք տեզերքում ցիկկաթին գալակտիկայում, որը կառուցված է բազմաթիվ աստղերից։ Այդ աստղերից մեկը հանդիսանում է մեր արեգակը, որը գտնվում է գալակտիկայի կենտրոնից 2-3 գալակտիկայի չափերին համապատասխան հեռավորության վրա։ Մեր արեգակնային համակարգությունը գալակտիկայում կատարում է սինուսոիդալ շարժում։ Մեկ լրիվ պտույտ գալակտիկայի շուրջը նա կատարում է 224 միլիոն տարվա ընթացքում, որի ընթացքում նա կատարում է 6 անգամ սինուսոիդալ շարժում։ Եթե 6 անգամ սինուսոիդալ շարժում է կատարում, ապա եթե 224 միլիոնը մենք բաժանենք 6-ի եւ նույնիսկ բաժանենք 12-ի, այս մասերը դիտարկենք, միայն կեսից վերև եւ այս մասը, ապա մենք այժմ պետք է գտնվենք այս մասում, գծետը այս մասում։ Ինչի համար եմ դա ասում, քանի որ 3 միլիոն տարի առաջ մոտավորապես տեղի է ունեցել արեգակի շրջադարձը այս մասից դեպի այս մասը։ Եվ այդ դեպքում արեգակնային համակարգությունը չէր կարող, ինչպես ռուսերն են ասում, պլավնի, հանդարտ շարժում կատարել։ Այդ դեպքում պետք է արեգակնային համակարգությունը եւ արեգակը շեղելով իր առանցքը այսքան չափով, նա պետք է նաեւ մոլորակներին ստիպեր կատարային անկանոն շարժումներ, եւ այդ ժամանակ է կատարվել անկանոն շարժումները, որի ընթացքում եւ առաջացել է երկիր մոլորակում մթնոլորտ եւ մարդ եւ կենթանական աշխարհը։ Ինչպես է դա կատարվել։ Արեգակնային համակարգությունը այս մասից արդեն գտնվելով գալակտիկայի հյուսիսային կիսագնդում անցնելով այս մասը, մեր արեգակը կատարել է այսպիսի շարժում, ճոճվել է նաև։ Արեգակը ճոճվելով, արեգակը ստիպել է նաև ճոճվել եւ միևնույն ժամանակ այսպիսի շարժումներ կատարել նաև մոլորակներին։ Ճոճում է կատարել նաև մեր երկիր մոլորակը, մոլորակների մի մասը հեռացել են, մի մասը մոտեցել, նրանք որտեղ որ գտնվել են արեգակի աջ եւ ձախ կողմերում այդ ընթացքում, եւ մեր լուսինն ու երկիր մոլորակը սկսել են իրար վրա կրակել, ինչպես կանդենսատորները, մենք գիտենք, որ երկրագունդը եւ մոլորակները իրենցից կանդենսատոր են ներկայացնում, համապատասխան հեռավորության վրա նրանք արդեն սկսել են միմյանց վրա կրակել եւ ստեղծվել է մթնոլորտը։ Մթնոլորտը ստեղծելուց հետո այս կրակոցները եւ տատանումները եւ այսպիսի շարժումները սկսել են ավելի դանդաղել, նորից հարվածների դեպքում ստեղծվել է այն հողը, որի վրա մենք բուսականություն ենք աճեցնում։ Իսկ հիմա կասեք, բա ջուրը որտեղից։ Մենք գիտենք, որ տարբեր մոլորակներում եւ մոլորակների արբանյակներում ջուր հայտնաբերվել է։ Արեգակը այդ ընթացքում ժայթքել է տարբեր նյութեր, նույնպես ժայթքել է թթվածին եւ ջրածին, հնարավոր է նույնպես ջուր։ Եվ միայն այդ կրակոցից կարող էր առաջանալ օզոնային շերտը։ Եվ որից հետո կրակոցները մարելով, ավելի քիչ դառնալով, դրանից հետո ստեղծվել է բուսական կենթանական աշխարհը, նաև մարդ արարածը։ Եթե մենք դիտարկենք մարդուն, ապա մթնոլորտի վերին շերտերում մոտավորապես 90 կիլոմետր բարձրության վրա ստեղծվել է նրա ոսկորները իջնելով ներքև։ Որոշ հեռավորության վրա արդեն ոսկորները սառելուց հետո, կազմավորվելուց հետո նրա այդ մսային եւ ծածկույթային մասերը, իսկ ներքին օրգանները երկրագնդին արդեն շատ մոտ գտնվելով, նույնպես ուղեղը, աչքերը եւ այլն։ Եվ ոչ թե նա ազատ անկում է կատարել երկրագնդի վրա, այլ այդ կրակոցի պատճառով նա սկսել է շատ դանդաղ իջնել երկրագնդի վրա եւ կատարել է վայրեշք երկրագնդի վրա։ Մի քանի վայրկյան հետո կարողացել է շնչել, մի քանի րոպե հետո միայն կարողացել է աչքերը բացել եւ տեսնել ամեն ինչ, քանի որ անհետացել է այդ պլազման։ Այսինքն մենք մարդիկս պլազմայի արդյունք ենք երկիր լուսին կրակոցների, այն հողի, որը գտնվում է երկրի վրա, եւ այն ջրի,
տվյալ տեղանքի ստորգետնյա ջրերի եւ լուսնի ցանկացած մասում կատարված այդ կրակոցները, եթե մենք լուսնի վրա դիտարկենք, լուսնի մեզ երևացող մասում ավելի շատ են կրակոցները, քան հակառակ կողմում, դա միայն հնարավոր է երկիր լուսին կրակոցների ընթացքում։ Եվ այդ պատճառով առաջացել է մարդ արարածը։ Մենք սա կարող ենք ապացուցել, մենք մի քանի երկրների դիմել ենք նրանց գիտությունների ակադեմիաների, նրանք մերժել են, քանի որ նրանք կախյալ անձնավորություններ են, եւ Անգլիայից եւ գիտությունը ընդհանրապես հսկվում է նաև որպեսի սենսացիոն արտահայտություններ չարվեն, մոտավորապես Մոնղոլիայի կեսի չափով տարածություն, եթե մեզ տրամադրվի, մենք մի քանի տարվա ընթացքում կարող ենք ստանալ մարդ կենդանի կամ բուսական որևէ բույս, կատարելով այդ նույն կրակոցը երկրի լուսնի միջև և ստանալ այդ ամենը։ Միայն տարածությունը մի քիչ մեծ է հարկավոր, որպեսի մոտավորապես կատարված կրակոցի դեպքում այլ բնակավայրերի վնաս չհասցվի։ Այժմ քո ծնունդը, քո ծնունդը մարդ արարած, պատկերացրած անցից մեկը քո մայրն է, և քո մայրը հղիանում է, և քեզ տեղափոխում են, մորդ տեղափոխում են հիվանդանոց քեզ ծննդաբերելու, Հայաստանի պայմաններով բոլորը վճարում են բժիշկներին, քույրերին, քո հայրը, քո բարեկամները, այսինքն դու դեռ չծնված, քեզ վրա գումար է պտտվում, դու արդեն կախյալ ես լինում, քանի որ քո ծնունդը գնվել է։ Ասում են, ծուն է հավիս, թե հավը ծվից, դա միևնույն է, որ ասես, դու ես մորիցը ծնվել, թե մայրդ քեզնից, և քեզ մարդ արարած ծնվածդ օրվանից դու ճիշտ է քայլում ես երկու ոտքով, բայց քեզ տնում են էշի տեղ քո ուղեղը լսնելով աստվածաշնչով, քեզ վերցնում են որպես իր, քանի որ դու այդ ժամանակ չես հասկանում, մինչև 18 տարեկանը նրանք իրավունք չունեն քեզ հետ որևէ գործողություն կատարելու, բայց քեզ վերցնում են և տանում կնքելու։ Ինչ է սա իրենից ներկայացնում։ Այս անձնավորությունները, որոնք իբր հոգևորական են, նրանք միասեռամոլներ են, նույնիսկ իրենց ձեռքերը չեն լվանում, և իրենց կեղտոտ ձեռքերով քեզ գրկելով կոխում են այս կեղտոտ տաշտի մեջ, որը ամիսներով չի լվացվել, և դու այդ ընթացքում բակտերիաներ ես ձեռքդ բերում, բացի դա նաև իրավունք չունեն քեզ, քանի որ դու դեռ չես հասկանում, քեզ ենթարկելու որևէ օրենքի, դու օրենքից դուրս ես, մինչև դու 18 տարեկան չլինես, այսինքն քեզ որպես մարդ նրանք ոչնչացնում են, դու արդեն մարդ չես, դու արդեն դառնում ես ոչխար, դու դա գնում ես դպրոց, բայց տանը արդեն մինչև դպրոց գնալը սովորեցնում են տարբեր աղոթներ, նույնը դպրոցում, լավ սովորես թե վատ, քեզ դրա համար ոչ ոք համարյա չի մեղադրում, միայն մեղադրում է, որ աղոթները վատ ես սովորում, և դու դառնում ես արդեն կախյալ, քեզ համար սովորելը դառնում է սովորական մի բան, դու միայն աղոթներ ես սովորում, քանի որ հույսը դնում ես միայն Աստծո վրա, որը գոյություն չունի։ Քեզ խափում են նաև պատմությունը, եգիպտական բուրգերը և բոլոր բուրգերը, հնադայրյան բուրգերը և չինական պարիսպը, դա կառուցվել է անգլիացիների հրահանգով, մենք չենք ասի առայժմ ինչի, բայց դա շատ հեշտ պատասխան ունի և դա սենսացիոն պատասխան է, բայց մնացած բոլոր կառույցները, Բաբիլոն, Հունաստան և այլն, դրանք բոլորը գողացված է հայերից, կամ հայերն են կառուցվել, հայերին քշվել է այդ մասից, փոքրացնելով մեր հայրենիքը։ Ալեքսանդր Մակեդոնացի, քեզ ներկայացնում են տիրակալ այսպիսի, բայց 20 տարեկան երեխան չէր կարող լինել տիրակալ, նա անգլիական լրտես է, որը օգտագործեցին այդքան մեծ տարածությունը վերցնելու, հետո բաժանելու մի քանի իմպերիաների մեջ, որին երիտասարդ հասակում հենց թունավորեցին, նույնը Չինգիսխանը, Չինգիսխանի արածը դա նա է, որպեսի մետաքսի ճանապարհը փակվեր, և Հնդկաստան, Չինաստան, Պակիստան և այլն, այն մյուս կողմի բոլոր երկրները կապ ունենային միայն ծովով Անգլիայի հետ։ Նապոլեոնի կատարածի նպատակը դա էր, որպեսզի միապետությունները վերանան հանրապետություն լինի, որպեսզի Անգլիան կարողանա ավելի հեշտ ներթափանցել հանրապետություններ, դնելով իրեն լրտեսները կործանի երկրներ, ինչպես ցանկանում է։ Իսկ Հիտլերը հետ գցեց Եվրոպան մոտավորապես 50-ից 100 տարով, 70 միլիոն մարդ կոտորեց, նույնը բոլոր այս սրիկաները, որոնք անգլիական լրտեսներ են,
Նրան հիմնական նպատակն է եղել նաև մարդականակը երկիր մոլորակում կրճատել, որտեղ պետք է, որ այդ ազգը հետագայում կոտորվի, նրանց ավելի շատ են կոտորել, որտեղ չէ, ավելի քիչ են կոտորել։ Հիմնական նպատակը նաև դա է։ Իսկ եթե դուք վերցնեք միայն Նապոլեոնին, ռուսները հասան Փարիզ, Նապոլեոնին գերի վերցրեցին անգլիացիք, անգլիացիք դատեցին, ուղարկեցին Սուրբ Հենեկղզին, նրան վերջում թունավորեցին, Նապոլեոնը մահացավ։ Ոչ մի անգլիական լրտես իր մահով չի մահանում, նրանք կատարում են նրանց հրամանները և վերջում վերացում, միայն գրքեր են գրելում, որ նրանք այսպիսին են եղել, տիրակալներ են եղել և այլը։ Ոչ, նրանք եղել են միայն անգլիական լրտեսներ կատարելով Անգլիայի հրամանները, քանի որ հայերից 25,000 տարի առաջ արդեն անգլիացիք գողացել են երկիր մոլորակին տիրելու ծրագիրը, և դրա համար երկիր մոլորակը վերածեցին խաոսի։ Իսկ հայերը, եթե մենք դիտարկենք հայ աստվածներին, ապա հայ աստվածները դրանք մարդիկ է եղել, որոնք գնացել են տարբեր երկրներ, նույնը Հայաստանում սովորեցրել են միայն գիտություն, արվեստ, արհեստ, սովորեցրել կերակուրներ պատրաստել, կենդանիներ և հողը մշակել, կենդանիներ բուծել և հողը մշակել, գոյատևել այս երկիր մոլորակում։ Իսկ անգլիացի կնթակառակը ոչնչացել են այդ ամենը, և այսօր, եթե նույնիսկ մենք Սովետական Միության արխիվները բացենք, արխիվները վաղուց արդեն գնացել են Անգլիա, Սովետական Միության մասին ոչինչ մենք համարյա իմանալ չենք կարող։ Նույնը Տիգրան Մեծը, իբր Տիգրան Մեծը տիրակալ էր, գրավել էր այսքան տարածություններ, բայց մինչև 25,000 տարի առաջ Հայաստանի տարածությունները եղել են Աֆրիկայի USCI այդ երեք պետությունները, եղել են նաև Արայի, որը ասում են Արաբական թերակղզի, Պարսկաստան, մինչև Պակիստանի կեսը, Կիրգիստան և այլն, այդ ամենը եղել է հայերի տիրապետության տակ ամբողջ Կովկասը, և հենց դա է աշխարհի խաչմերուկը, որ հայերը չեն թողել մյուսները, բարբարոս ցեղերը մեկը մյուսի վրա հարձակվի, և նրանց սովորեցել են միայն գոյատևել և ապրել, որը հայերից խլվեց, և ձեզ ինչ է թվում, հայերը այդքան հիմար էին, որ ծովերը թողնում էին և բարձանում էին լեռների գլուխը, եթե ծովերում ավելի հեշտ էր ուտելիք գտնելը և ավելի հանգիստ, ավելի հեշտ ապրելը, ինչ էին նրանք ծովերը թողնում, եթե նրանք հասել են ամբողջ երկրագնդի տարբեր մասեր, ինչպես կարող էին նրանք ծովը թողնել և միայն հույսը դնել երկրագնդի ցամաքի վրա։ Դա նույնպես խաբեություն է, և Տիգրան Մեծի Մեծ Հայաստանը դա ամենից փոքր Հայաստանն է, որից հետո քրիստոնեությունը կեղծ ձևով մտցնելով Հայաստան հայկական բոլոր հարստությունները, քանի որ ամենաշատ ոսկի և ամենից զարգացած ու հարուստը Հայաստանն էր, կրեցին, տարան և հայերին դարձեցին հավետստրուկ, քրիստոնեությունից հետո Հայաստանը այսօր դարձել է մի քարակույտի վրա մի փոքրիկ տարածություն, ուրիշ ոչինչ։ Քեզ տանում են նաև բանակ, դու ոչ թե սովորում ես զինվորական վարժություններ, սովորում ես հայրենասիրություն, հայրենիքը պաշտպանելու, այլ այս միասեռամոլները, որոնց քանակը քեզնից շատ են, նրանք ձեռքը դնում են քու գլխին, դու չոկում ես նրանց առաջ և աղոտք ես կարդում, ինչ աղոտք, աղոտքով երբ է որևէ երկիր փրկվել կամ սամման պաշտպանվել, եթե այդպես է, թող իրենք գնան իրենց աստվածաշունչը ձեռքներին, սամանին կանգնեն, ոչ թե այս երիտասարդները, որոնց մեծ մասը սամանից վերադառնում է արդեն հիվանդություններով, որոնք կարող են նույնպես երեխաներ չունենալ, քանի որ նրանց երիկամները մրսում են այդտեղ, այդ պայմաններով չի կարելի, ինչ որ մեր սամանն է Արցախում, չի կարելի այդ պայմաններով, որ զինվորը այսօրվա պայմաններով հսկի սամանը, պետք է սամանի զինվորի կացարանը, որտեղից նա հսկում է սամանը, շատ տաք ապահով լինի, ոչ թե զինվորների մեծ մասը տարբեր հիվանդանոցներում, հոսպիտալներում երիկամների ցավով տարապում են, որոնք նույնպես հնարավոր է երեխաներ չունենան, այսինքն մենք մեր գենաֆոնդն ենք ոչնչացնում, իսկ միասեռամոլներին բազմացնում։ Բարձագույն ուսումնական հաստատություններից միայն պոլիտեխնիկն է, որը պետք է տար Հայաստանին այն, որ Հայաստանը կարողանար էքսպորտ նաև ապրանք դուրս անել, գոյատևել։ Իսկ բժշկություն, իրավագիտություն, մարքեթինգ, դրանք բոլորը, որը մտցվել է հիմա իբր ամենակարևոր ճյուղերն են, պատմություն և այլն, դրանք նրա համար է, որպեսզի ներքին
պահանջները կատարվեն, իսկ արտաքին պահանջները եւ աշխարհին ճանաչելի դառնալու համար Պոլիտեխնիկ ինստիտուտը պետք է լինի շատ հզոր, պետք է գործարաններ գործեն, որոնց արտադրանքը էքսպորտ ուղարկվի, որով Հայաստանը ներկայացվի աշխարհին, իսկ Հայաստանը աշխարհին ներկայացում է միայն գինիներով, միայն կոյնակներով եւ միայն նման թափթփուկ տեսակներով, իսկ ազգը, որը եղել է Քրիստոսից շատ առաջ զարգացած ազգ, իրավունք չունի այսօր կործանման գնալ։ Եթե Պոլիտեխնիկը չի գործում եւ գործարաններ չեն գործում, մենք 2000 թվականներից հետ ենք վերադառնում 1500-ական թվականները, այսինքն միջնադարյան երկիր ենք մենք դառնում։ Դրա համար միջնադարյան երկրին միջնադարի համապատասխան նաեւ եկեղեցիում ենք։ Այժմ դիտարկենք Ադամին ու Եվային, Ադամն ու Եվան։ Եթե Աստված ստեղծում է Ադամին, ապա Աստված ինչու՞ չի միանգամից Եվային ստեղծում, որպեսզի երկուսը երջանիկ ապրեն, ոչ թե Ադամին ցավ պատճառելով նրա կողերից անի եւ ստեղծի Եվային, որը հնարավոր չէ։ Բացի դա, եթե երկու մարդ են սկզբում եղել, ապա մենք որքան էլ ցանկանանք գենետիկ եւ այլ հետազոտություններ կատարել, ապա սևամորթը երբեք սպիտակամորթ չի դառնա, դեղինը սևամորթ չի դառնա, կարմիրը սպիտակամորթ չի դառնա երբեք։ Այսինքն, ինչպես սկզբում նշեցի, ազգերը ցեղերը, սկզբում ավելի ճիշտ է նշել, որ ցեղերը թափվել են 50-ից 100 մարդ երկիր մոլորակի վրա եւ միասին ապրել։ Ցեղերը երկար 3 միլիոն տարվա ընթացքում չեն կարող զարգանալ վերջին 10-20,000 կամ 50,000 տարում, նրանք զարգացել են շատ ավելի շուտ, այդ մասին հետագայում կխոսենք, բայց անգլիացիք այդ բոլոր պատմությունները քանդել ավերել են, միայն քարերի վրա գրություններն են, որոնք մնացել են, որը չեն կարողանում նաև ժխտել, քանի որ այդքանը հնարավոր չէ կեղծիքները պահպանել։ Նույնը մեր Արարատ լեռան շրջակայքում եւ մեր տարածության բոլոր մասերում ընկել են 50-ից 100 մարդ, որոնք ցեղեր են եղել, հետագայում միացուլվել եւ ստեղծվել է ազգեր։ Եվ Ադամու ու Եվայի այս կեղծիքը դա նույնպես սուտ է։ Դիտարկենք նաեւ Նոյի տապանը, չափերը այսքան, հնարավոր չէ պատրաստել այդ չափերի փայտյա կառույցը, ինչպիսին էլ մենք կառուցեինք, եւ ինչ որ ժամանակահատվածում այդ ժամանակվա տեխնիկայի պայմաններում, եւ որը համվեր բացով կամ անձրև այնքան կարևոր ինքը բարձանար, եւ որից հետո Արարատ լեռան վրա ինչ որտեղ իջնել։ Եթե նույնիսկ ջուրը բարձացել է այդքան Արարատ լեռան վրա, նա մի խոչընդոտի հանդիպեր, ապա ջուրը ալիքը հետ քաշվելու դեպքում, ապա նա փշուր-փշուր պետք է լիներ, եւ նույնը եւ բոլորը կամ մի մասը պետք է մահանային։ Դա այդպես, իսկ եթե մենք դիտարկենք 5 կիլոմետր, ապա երկրի ջուրը որքան էլ բարձրացնենք, դա հնարավոր չէ, որ այդքան բարձրանա։ Միայն ինչպես սկզբում նշեցի, երկրի առանցքի ճոճման դեպքում կարող է դա տեղի ունենալ, բայց այդ ժամանակ կմահանային եւ կենթանիները եւ մարդիկ։ Իսկ եթե հանդարտ շարժում լիներ, հանդարտ շարժման դեպքում ջուրը այդքան չէր բարձրանա, ամենից շատ 200-300 մետր կարող էր բարձրանալ, որը նույնպես մենք քննարկել ենք։ Նոյի տապանը դա նույնպես սուտ խաբեություն է այդ գրքում։ Նոյի տապանի խաբեությունը արված է նրա համար, քանի որ մեզ համար Արարատ լեռը հանդիսանում է Սուրբ լեռ, ոչ թե հանդիսանում է Սուրբ լեռ նրա համար, որ Նոյի տապանը այստեղ իջել եւ այլն, մինչև Քրիստոսը բոլոր հայերի համար եւ մինչ օրս դա համարվում է Սուրբ լեռ, քանի որ Արարատ լեռան շրջակայքում իջած այդ 50-100 մեր նախնիները հետագայում տեսել են, որ քանի որ դա մի անգամ չի կատարվել, մի քանի օր, մի քանի ամիս, մի քանի անգամ է կատարվել, իջել են նաև այլ մարդիկ Արարատ լեռան վրա, որոնք նույնպես մեր հայրենակիցներն են, եւ նրանք դիտարկելով այդ ամենը Արարատ լեռանը ընդունել են Սուրբ լեռ, որը ունենք մենք դրա փաստերը, որը 3 միլիոն տարի անդադ հայերը մեկը մյուսին փոխանցել են, դրա համար Արարատը հանդիսանում է Սուրբ լեռ։ Սուրբ երրորդություն, եթե կա Աստված, Աստծո չափերը վերցնեն գալակտիկայի չափ, որը պետք է լինի գալակտիկայի չափ, որովհետև գալակտիկա ստեղծի կամ նույնիսկ արևի ամենամեծ աստղի չափ, որովհետև կարողանա մնացածը ստեղծի, գոնե դրա 2-3 չափը, ապա նա Ադամի տեսքով պետք է չլինի։ Իսկ եթե
ասում են Սուրբ Հոգի, ապա Աստված այստեղ ինչ գործ ունի։ Եթե ասում են Հոգին դա մատերիա չէ, մարմնական չէ, ապա ցանկացած էներգիա, ցանկացած ամեն ինչ տեզերքում դա մատերիա է, բացի ամենափոքրիկ մասնիկները, որոնք կառավարում են դիրքը, միայն դիրքը մարմինների, և նրանք մտնելով դուրս գալով մարմնի, նաև Մենդելևի աուսակի նյութերի մեջ, չեն թողնում նրանց վաղարժը մահվան։ Իսկ նրանք Սուրբ Հոգի չեն կարող կոչվել, քանի որ նրանք ուղեղ չունեն, իսկ Սուրբ Հոգին պետք է ունենար ուղեղ, կամ Աստված պետք է ունենար ուղեղ, որը դա նույնպես կեղծիք է, մտցրված է Աստված Սուրբ Հոգի Քրիստոս դրա համար, որպեսի մարդկանց խարդաշփոթության մեջ պահեն։ Այժմ դիտարկենք Աստված Մարիամ և Հովսեփ։ Աստված մարդու տեսքով, իր տեսքով, եթե Ադամին, Ադամն էլ Մարիամի տեսքով է, ապա այդ տեսքով Աստված իրենից ինչ է ներկայացնում, եթե նա հղիացնում է Մարիամին, և Մարիամին դրանից հետո իր կինը չպահելով տալիս է Հովսեփին կնության, և իր երեխային պետք է ինչ-որ մի հյուսն բազմաչարչար աշխատող Հովսեփ պահեր, այսինքն ինքը կամ տզրուկ է, կամ ոչնչություն, կամ խարդախշյան որդի, եթե նա իր որդուն տալիս է խեղճ ու կրակ Հովսեփին պահելու, կամ այդ ահու բողով անցնելու, որպիսի Քրիստոսին ունենա, ինքը այդ հնարավորությունը չունի ինքը դա անելու, ինքը իրենից դառնում է ոչինչ անբան սուտ։ Բայց Աստված դա Անգլիայի թագավորն է, որը Քրիստոսից առաջ 1 թվականին նարկոտիկ տալով կենակցել է Մարիամի հետ, որը հղիացել է, ինքը հեռացել է, և Հովսեփին ստիպել են, որպեսզի կնության վերցնի այս պոռնիկին, քանի որ նա արդեն պոռնիկ է, եթե երկրորդ անգամ հղի վիճակով, թե հերյաների, թե ընդհանրապես այդ ժամանակվա օրենքներով գնում է կնության։ Համոզելով Քրիստոսին, Հովսեփին ունեցել է Քրիստոսին, որը նարկոտիկի տակ ծնված հիվանդ երեխա է եղել։ Բժշկության մեջ, եթե մենք դիտարկենք, կույսը ծննաբերել չի կարող, երեխան չի կարող դուրս գալ, քանի որ կուսաթաղանթը դեռ պատրված չէ, քանի որ կուսությունը չէր զրկվել Մարիամի, բայց Մարիամը հղիացել էր, իսկ եթե կուսաթաղանթն էր պատրվել Մարիամի, ուրեմն Մարիամը պոռնիկի մեկն է, պոռնիկություն էր արել, դա էլ այդպես։ Պատվիրանները. Ես եմ քո Աստվածը, ինձնից բացի այլ աստվածներ չպիտի լինեն քեզ համար, այսինքն այ ոչխար, բացի ինձնից ոչ մի բան քեզ համար սրբություն պետք է չլինի, ինչ կին, երեխա, հայր, մայր, ինչ ուզում ես լինի, ես եմ քո միակ Աստվածը, և ինչ ասեմ, ինչ գրված է այստեղ, հետագայում ինչ կգրեն անգլիացիք, այդ էլ պիտի կատարես, եղավ թե չէ կվերացնենք քեզ։ Երկրորդը, վերևում երկնքում, ներքևում երկրի վրա և երկրի խորքի ջրերի մեջ եղած որևէ բանի նմանությամբ քեզ կուրքեր չպիտի կերտես, այսինքն դու ոչ ոք ես, ոչ մի բան չպիտի անես, միայն պետք է աղոթես, ինչ ոչխարի նման պետք է աշխատես, մի կտոր սևած վաստակես, և այլն, մտածելու կարողություն դու պետք է չունենաս, դու պետք է չմտածես, քանի որ քո փոխարեն արդեն մտածված է, դու ունես տեր, դու ոչխար ես, ահա մարդուց ոչխար սարքելու պատվիրանները։ Քոտեր Աստծո անունը զուրտեղը չպիտի արտասանես, այսինքն կարող ես քո Աստծո անունը արտասանել այն ժամանակ, երբ որ դու քնում ես, ասես, Տեր Աստված, շնորհակալություն, որ այսօր օրս անցավ, ինչպես անցավ դա քեզ է միայն հայտնի, Տեր Աստված, շնորհակալություն, որ մեզ մի կտոր հաց տվեցիր, բայց դու սրա նրա մոտ չարքաշ աշխատում ես, որ այդ մի կտոր հացը ձեռք բերես, Տեր Աստված, շնորհակալություն, որ արևը դուրս եկավ, կարծես քո Տեր Աստվածը կատարեց, որ արևը դուրս եկավ, այսինքն նաև այստեղ, որ դու ամեն հարցում ինչ լավ բան քեզ հետ կատարվում է, պետք է շնորհակալ լինես, ինչ վատ բան կատարվում է, ինձնից օգնություն խնդրեց, որը չեմ էլ կատարելու, հիշիր շաբաթ օրը, որպեսզի սուրբ պահես այն, այսինքն ինչպես իբր ինքը 6 օր պետք է աշխատես, բանես աննասունի նման, 7-րդ օրը գնաս ուղեղիդ մեջ, եթե որևէ ծալքեր աշխատում են նորից աղբը
քարոզները ավելացնեն, նորից ոչխարացած գազ, որպեսզի հաջորդ օրը նորից գնաս աշխատանքի։ Պատվիրք ու հորնում մորը։ Սա կարելի է ընդհանրապես անել այստեղ, եթե այստեղ կա այս 4-ը, ապա պատվիրք ու հորնում օրը, այլ ինչպես պատվես, եթե դու ունես աստված քո հայրն ու մայրը կամ նրանց ասածը կամ ամեն ինչ, դա ոչինչ չի հավասար։ Եթե հայրդ քեզ մի բան է ասում, արա ասում ես աստվածաշնչում դա չկա, չեմ անելու, այլ նա քեզ համար ինչ հայր կամ մայր։ Մի սպանիր, քանի որ դու ոչխար ես, քեզ պետք է պետ լինի կսպանենք, պետ չի լինի կպահենք, կմեծացնենք, հետո կսպանենք։ Իսկ դու ոչխարի նման իրավունք չունես սպանելու, դու միայն մորթվելու իրավունք ունես։ Մի շնացիր, միայն այս պունկտն է այս 10 պատվիրաններից լավ պունկտ, քանի որ այստեղ շնացող մարդկանց երեխաները առողջ չեն ծնվում, իսկ մեկ հոգու հետ հանդիպող թե տղամարդ թե կին, նրանց երեխաները ավելի առողջ են ծնվում և ավելի շնորհքով երեխաներ են լինում։ Մի գողացիր, եթե հաճ չունես, դու մի գողացիր, եթե չգողանաս, ուրեմն պետք է մեռնես, այսինքն քեզնից գողանում, թալանում, տանում են, բայց դու դա մի անի, եթե քեզ աշխատանք չեն տալիս, դու այլ հնար չունես, մեռիր ավելի լավ է, քան գողանաս։ Սա նույնպես հակամարտկային օրենք է, քո հարևանի դեմ սուտ վկայություն մի տուր։ Սուտ վկայություն հենց Քրիստոսի առաքյալ Պետրոսն էր տվել, 3 անգամ սուտ էր խոսացել, և դրա համար դարձավ Սուրբ Չկա մի երկիր, որտեղ քրիստոնեական երկիրը, որտեղ Սուրբ Պետրոս եկեղեցի չլինի, և սուտ վկայություն տվողը դառնում է Սուրբ, եկեղեցիներ են կառոցում, և ինչ է դուրս գալիս, այսինքն այս պատվիրանները դրանք բոլորը սուտ են։ Ոչ քո մերձավորի տան, ոչ նրա ագարակի վրա աշկ մի ունեցիր։ Քո մերձավորը կարող է քեզ թալանել, տանել, ինչ ասես անել, դու դրա վրա աշկ մի գցիր, դու ինչ ունես, քեզ ինչ տրված է, դու դրանով բավարարվիր։ Քրիստոս և առաքյալներ, եթե Քրիստոսը այդքան լավն էր և քրիստոնեությունը այդքան լավն էր, նա այդքան հրաշքներ էր գործում, ապա ինչի Պետրոսը 3 անգամ սուտ խոսեց, դարձավ Սուրբ, Հուդան նրան մի քանի արծաթով վաճառեց և բոլոր նրա առաքյալները թողեցին փախան, երբ որ Քրիստոսին մխում էին և բարձրացեցին խաչի վրա, ոչ մեկը չգնաց, ինչպես դարձավ, որ նրանք դարձան սրբեր, ինչպես դարձավ, որ նրանք սկսեցին դրանից հետո գրել վախասրտներին, հետո դարձան բոլորը լավ տղաներ, սկսեցին գրել այդ ամենի մասին։ Կամ եթե Քրիստոսը իր հայրը այդքան հզոր էր, թող սրանց մոտ այնպիսի հավատներ շնչեր, որ գնային և Քրիստոսի չթողնեին խաչին բարձրացնեին, կամ խաչին բարձրացնելու ժամանակ իրենք էլ ներկա լինեին։ Այսինքն սա տուֆտալոգիա է, միֆալոգիա և տուֆտալոգիա է, այս գիրքը, որը գրել են անգլիացիք։ Մարիամ Մագդալացի, եթե Մարիամ Մագդալացին պոռնիկ էր, որը առաջի Քրիստոսի, որի խաչին խաչեցին, որից հետո անգլիացիք նրա մարմինը գողացան հռոմեացի զինվորներին տալով քնաբեր, իսկ երկրորդը դուրս եկա, որը արդեն Անգլիայի թագավորի և Մարիամի որդին էր, ապա ինչու Մարիամը պոռնկությամբ զբաղվելու դարձավ Սուրբ, այսինքն բոլոր պոռնիկները, բոլոր հասարակած տան աշխատողները դրանք սրբեր են, այսինքն այն ինչը, որ օրենքից դուրս է, մարդկային բարոյականությունից դուրս է, դրանք սրբություն է։ Հետագան դիտարկենք, եթե Քրիստոսը այդքան լավ և իրեն հայրը այդքան կարող անձնավորություն էր, ապա ինչի սրանց թողեց, բոլորին կտահարում էին հռոմեացիք, նույնիսկ իր մորը և մոր ամուսնուց ծնված երեխաներին, իր եղբայր քույրերին Քրիստոսը կամ իր մորը բոլորին թողեց, ես գնում եմ հորս մոտ։ Ոչ թե նա գնում էր իր հոր մոտը, այլ նա ուղարկեցին անգլիացիք ընկաստան քրիստոնեություն քարոզելու, հենց այդ ժամանակ նույն Քրիստոսը, այդ երկրորդը, որը իբր հարություն առավ, ոչ թե երկինք համբարձեց, այլ գնաց այնտեղ քրիստոնեություն քարոզելու, բայց Քրիստոսը ամբողջ կյանքում կմնա որպես Աստծո որդի, Աստված չի կարող կոչվել, քանի որ անգլիացիների օրենքներով Անգլիայի թագուհին դա Աստված է, իսկ նրա ամուսինը որդ, դրանից հետո եկող իրեն թորը Աստված է, իր թորի կինը,
դա միայն էք է, երեխա բերող, իսկ աստվածները, դրանք Անգլիայի թագավորներն են, թագուհիները, իսկ Քրիստոսը Աստծո որդի ամբողջ կյանքում կմնա եւ անօրինական Անգլիայի թագավորի որդի։ Այն ամենը, ինչը պետք է ձեզ ներկայացնել, որ դուք եթե հարց են տալիս ձեզ կամ եկեղեցականները սկսում են ձեր ուղեղը աղբով լսնել, ասեք, եթե Քրիստոսը այդքան լավն էր, բայց այսքան տղերքին ինչի թողեց այստեղ, կամ իր մորը եւ Հովսեփին, դուք իմ հայրը, մայրը չեք, իմ հայրը երկնքում է, այսինքն թքած ուներ նա բոլորի վրա, ովքեր իրեն օգնել էին, քանի որ իրեն իսկական հայրը տարավ Հնդկաստան, հիմա էլ այնտեղ քարոզելու այդ ամենը։ Իսկ եթե ձեզ թվում է, որ Քրիստոսը ձեզ համար արյուն է թափել, դա եղել է առաջի Քրիստոսը, որը պետք է դա այդ գիրքը այդպես էլ գրվեր, այդ միֆոլոգիան այդպես էլ գրվեր, այդ չար հեքիաթը, որպեսզի ձեր ուղեղները աղբով լսներ, իբր դուք ոչ ոք եք, թե ձերքում կան ուժեր, որոնք սկում են, որը Աստված է և ձեր ամեն մի կատարածը Աստված իմանում է, կատարիր այս 10 պատվիրանները, եթե 10 պատվիրանները դիտարկում ես, ապա բոլորը խայտառակությունը և հակամարտկային օրենքներ, այսքանը միայն։